Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում մարդ ուտի ու կարանա իր զոհին ներկայացնի որպես ռուսական գործակալ, Կայա Կալասը ծափահարելու է, ասի կեցցե հայկական ժողովրդավարությունը։ Վստահ եղեք։ Դրա համար այս խնդիրը ես այսքան կարևորում եմ, որ պահին արևմուտքի ցուցումները Նիկոլ Փաշինյանը չդառավ, չկատարեց, կասկած չունենաք, արևմուտքի կողմից հռչակվելու է որպես Սադամ Հուսեին, հրեշ, չգիտեմ ինչ։ Այդ երկակի ստանդարտները այդ միշտ ա եղել, միշտ։ Այն իշխանությունները, նախկին երեք իշխանությունները չեն պարել դուդուկի տակ արևմուտքի, դրա համար նրանց օրոք երբ որ քաղաքականանավոր ա եղել, միջազգային բոլոր կառույցները շատ բարձրաձայն այդ մասին խոսել են։ Իհարկե բոլոր իշխանությունների օրոք էլ եղել են քաղբանտարկյալներ։ Բոլոր Հայաստանի բոլոր երեք իշխանությունների օրոք եղել են քաղկալանավորներ։ Բայց մի դեպքում իրանց դուդուկի տակ չպարող իշխանություններ են եղել, իշխան բանը, միջազգային հանրությունը, կառույցները արձագանքել են, հիմա շատ խուլ, համր, կեցցե հայկական ժողովրդավարությունը, մի հատ էլ 15 միլիոն եվրո տալիս են, որ այդ այլանդակությունները շարունակվի եւ այլն եւ այլն։